ընդհանրապես մաներ կասեք, հիմա անդիմությունը ինչ է ցանկանում անել, այստեղ են նաև բարգավաճ Հայաստան քաղաքական պատգամավորներ, ձեր քայլերը որոնք են։ Մեր քայլը կոչ անում իշխանությանը, որպեսզի գա եւ մենք գտնենք այս քննի լուծումը, որտեղ ազգային ժողովը միակ պարտենա, որտեղ գա այդ քննի լուծումը։ Ես հույս ունեմ, մարդիկ ովքեր ստանձնել են պատասխանատվության այս երկու իշխանություններին, իրենք իրենց մեջ ուժ կգտնեն եւ կգան ազգային ժողովը։ Կապ կա նրանց հետ այս ընթացքում, թե ոչ։ Մենք փորձել ենք հնարավոր բոլոր խողովակներով իրենց հասցնել այն հաղորդակցությունը, որ իրենք պիտի ներկայանան ազգային ժողովի եւ այլ տարբերակ չկա։ Նիստ է, հա, արտահերտ նիստ է նախատեսվում։ Այո, ինչ շորակարգով։ Օրակարգը պետք է քննարկվի, այս հարցը պիտի լուծվի։